Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818 967 5321 և հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Պաշտպան հայրենյաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ, պատմաբան Գագիկ Սաֆարյանին։ Եվ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ նախորդ հաղորդման ժամանակ մենք չկարողացանք շատ զանգերի, հեռախոսազանգերի պատասխանել, քանի որ հաղորդումը արդեն ավարտվում էր, այնպես որ այս պահից սկսած, եթե դուք ունեք հարցեր պարոն Սաֆարյանին, կարող եք զանգահարել, սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի տաղավարում կրկին լինելու համար։ Պարոն Սաֆարյան, գուցե սկսենք հետևյալից։ Իգդիր Նախիջևան գազատարը փաստորեն գործարկվեց, Թուրքիայում է Ալիևը և այստեղ իր մամլո ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ հայտարարեց և պնդեց. Զանգեզուրը ադրբեջանական հող է, որը միտումնավոր տրվել է Հայաստանի Հանրապետությանը և հիմա վերականգնվում է պատմական պատմական անարդար որոշումը փաստորեն ավարտվում է և այսուհետ այստեղ արևմտյան Զանգեզուրը, որը դուրս է բերվել Ադրբեջանի կազմից, նորից կլինի, կմիանա Ադրբեջանի։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Այսպես, այս հռետորաբանությամբ, այս հաստատակամությամբ ինչի՞ մասին է խոսում Ալիևի այս հայտարարությունը։ Ընդ որում, այս գազատարը առիթ դարձավ, որ Էրդողանը ևս մեկ անգամ հիշեցնի, որ նրանք եղբայրական հարաբերությունների մեջ են և բոլոր ոլորտներում իրականացվում են համագործակցություններ։ Երեկ երեկոյան ուշի ուշով հետևել եմ Ալիևի այցին և թուրքական արձագանքներին, ինչու չէ նաև ադրբեջանական իրազեկության, ուրեմն, աղբյուրներին, հարթակներին, և սա Թուրքիայում սպասված այց էր, քանզի բոլորս գիտենք, որ ամիսներ առաջ և տարբեր քաղաքական հարթակներում և առհասարակ որոշակի ասեկոսենների, շշուկների, արձագանքների մեջ պտտվում էր այն թեզը, թե իբր այն լուրը, թե իբր մեծ սառնություն կա, անջրպետ կա Ալիևի և Էրդողանի միջև։ Ինքս դրան չհավատալով և միշտ ասել եմ, որ սկսած 2016 թվականի չորսօրյա պատերազմից, չորսօրյա պատերազմի ավարտից հետո աստիճանաբար Ադրբեջանի Հանրապետությունը վերածում թուրքական վիլայեթի։ Ինքը սա շատ լավ գիտակցում է, Ռեջեփ Էրդողանը, շատ լավ գիտակցում է նաև Ալիևը։ Այլ բան է, որ նա փորձում է դառնալ երկու տիրոջ ծառա՝ Ռուսաստանի և Թուրքիայի, և կարծեք թե իրեն հաջողվում է։ Ալիևի հռետորաբանություն ասելը շատ մեղմ է։ Ես չեմ ընդունում ձեր այդ արտահայտությունը, Ալիևի հռետորաբանությունը սա Ռուսաստան, Թուրքիա, Ալիև, այս Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, այս եռանկյունու, այս տրագիկ եռանկյունու ռազմավարական քաղաքականության, այսպես ասած, սանձարձակ դրսևորումն է արդեն ակնհայտ կերպով։ Ինչու համար եմ սա ասում։ Բազմիցս կրկնել եմ, այսօր ժամանակ չունեմ կրկնելու, կարծում եմ շուտով դրա ժամանակը կգա։ Մեր հասարակական քաղաքական ամբողջ անձնակազմը Հայաստանի Հանրապետության, ինչու չի նաև մեր պետական establishment-ը, չեն ուզում պատմությունից դասեր քաղել։ Անկեղծորեն եմ ասում, ցանկացած ոլորտում եմ ասում, շուտով մենք կանդրադառնանք նաև մասնակի հարցերի։ Մարդիկ անպատրաստ կերպով, իրազեկված չլինելով մեր պատմության մութ խորքերին, չիմանալով ինչ է կատարվել մեր ժողովրդի հետ, երբևիցե փորձ չանելով չհամադրել Սարդարապատը և Կարսը, մենք պիտի ունենանք հերոսական դրվագներ հաջորդ օրվա ապագայ ապրելու համար հանձինս Սարդարապատի, և մենք պիտի ունենանք խայտառակ, ամոթ, ամոթանք անցյալ հանձինս Կարսի հանձման կամ Մոսկվայի ու Կարսի պայմանագրերի, որոնք անմիջապես արգասիք էին, հետևանք էին Կարսի խայտառակ անկման, ինչու չի նաև այնուհետև Ալեքսանդրապոլի գրաման և այլ և այլ։ Եվ այս ամեն ինչը գալիս է այդտեղից։ Տեսեք, Ալիևը խոսքս Լամուկ Ալիևին է վերաբերում, կրտսեր Ալիևին է վերաբերվում, հորջորջում է տարիներ շարունակ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա այն սահմանը, որը ունեցել է 1918 թվականի մայիս-հունիսին ստորագրված Բաթումի հաշտության պայմանագրի հիման վրա։ Այսինքն շուրջ 10,000 քառակուսի կիլոմետր, 9837 քառակուսի կիլոմետր, ուր ընդգրկված չեն Սևանի Գեղարքունիքի մարզը, ուր ընդգրկված չէ Շիրակը, ուր ընդգրկված չէ Սյունիքը, ուր ընդգրկված չի Նախիջևանը, Զանգեզուրը, եւ այլ եւ այլ։ Լոռվա մեծ մասը, գիտեք, վրացիք ունեն լուրջ խնդիրներ։ Ահա այս համատեքստում Ալիևի հորջորջանքները, սպառնալիքները խաղաղության գնալու հետ կապված արդեն ավելի սանձարձակ են դառնում, որովհետև եթե խոսքը գնում է Սարիղամիշ Իգդիր, Սարիղամիշ Նախիջևան գազամուղի կառուցմանը կամ վերաբացման կամ բացմանը, ապա նա անպայման պիտի ունենա իր շարունակությունը, Նախիջևանով անցնի դեպի Բաքու։ Ամբողջ խնդիրը սա է, եւ սա չնկատելու տալ, բերել, ասել խաղաղության խաչմերուկ եւ այլ եւ այլ, գիտեք, մեր ճանապարհները բացեն ձեզ համար։ Ողորմելի արդարացումներ ես չեմ ընդունում։ Առայժմ չեմ ուզում թիրախավորված հասցեական խոսել, բայց ես ողորմելի արդարացումներ չեմ ընդունում։ Ինչպես նաև չեմ ընդունում միջազգային շատ-շատ խնդիրներում, այդ թվում իրավական հարթակներում, մարդու իրավունքների ոլորտում ես սա չեմ ընդունում, որովհետև ունենք պատմության փայլուն օրինակ, 1939 թվականին, երբ Անգլիայում հաղթեցին լեյբորիստները Չեմբերլինի գլխավորությամբ, դուք գիտեք ինչ հայտարարեց Չեմբերլինը, պիտի ընտրենք կամ արժանապատիվ խաղաղություն, կամ ուրեմն ծանր անկանխատեսելի պատերազմ, չակերտավոր ընտրեցին արժանապատիվ խաղաղությունը, որը մեծ քաղաքագետ Ուինսթոն Չերչիլի խոսքերով դարձավ եւ պատերազմ, եւ ամոթաբեր խայտառակ խաղաղություն կամ, ասենք, ընդունելու գերմանական լուծը։ Ամբողջ բանը սա է։ Մեր դիվանագիտությունը եւ մեր պաշտպանության նախարարությունը պիտի աշխատեն non-stop ռեժիմ, այսինքն անընդհատ առանց ընդմիջման։ Ինչու համար եմ ես սա ասում։ Տեսնելով Զելենսկի-Թրամփ հանդիպումը, Թրամփ-Զելենսկի հանդիպումը, ես եկա այն հետևության, որ չնայած ես միշտ էլ ունեցել եմ այդ կարծիքը, որ միջազգային հարթակներում Հայաստանի Հանրապետության պետական կառույցների կամ համապատասխան գերատեսչությունների, արտաքին գործոց նախարարության, անվտանգության խորհրդի, պաշտպանության նախարարության ցանկացած քայլ կամ ցանկացած, այսպես ասած, խրախուսելի ասեմ, հօգուտ հայկական ասեմ, կամ ինչ որ օբյեկտիվ, ուրեմն բանակցություններ անպայման պիտի ավարտվեն պայմանագրով։ Անպայման պիտի ունենան պայմանագրային ելք, արդյունք, այն էլ պիտի շեշտված լինի բոլոր կողմերի պարտավորությունները հստակ մեխանիզմներով։ Պիտի հաշվի առնեն զսպումների եւ հակակշիռների հստակ մեխանիզմները։ Ինչու համար եմ սա ասում։ Մենք նաև Ալիևի դեպքում կնքենք պայմանագիր եւ վստահ լինենք, որ պայմանագրի կետերը կատարվում են։ Այո, այո, հիմա շուտով կանդրադառնամ դրան։ Մենք ունենալով 1997 թվականին առաջին նախագահի ժամանակ ունենալով հայ-ռուսական բարեկամության եւ փոխադարձ օգնության մեծ պայմանագիր, չէ, ռազմավարական, ինչ խոսք, որպես թղթի վերածված պայմանագիր ռազմավարական տեսանկյունից, որպես այսպես ասած white paper, այսպես ասած, շատ լավ է, շատ դրական է, բայց ես ուզում եմ շեշտեմ, մեր երկրի ղեկավարությունը նախորդ 20 տարվա ընթացքում, 25 տարվա ընթացքում տեսնելով, որ իրենց աչքի առջև ակնդետ կերպով Ադրբեջանը մի քանի միլիարդ դոլարի հասնող ռազմական փոխօգնության պայմանագիր ուներ Ռուսաստանի Դաշնության հետ, այլևս այլև բաներ։ Ես ուզում եմ տեսնեմ, մերոնք, մեր երկրի ղեկավարությունը այս հարցը, որը հավասարը հավասարի հետ, ռազմավարական դաշնակցի հետ բարձրացրել են, այս տագնապը, այս անհանգստությունը ունեցել են, թե ոչ։ Իհարկե ոչ, պատասխանը ես ասեմ։ Ադրբեջանի պարագայում ես պիտի ասեմ, կրկին ու կրկին, քանի որ Երևանի փողոցներում քայլելով հարյուրավոր, հազարավոր մարդիկ են ինձ մոտենում եւ անընդհատ հարցնում են, կրկին ու կրկին ես պիտի ասեմ, լայնածավալ պատերազմական գործողություններ այս պահին բացառվում է։ Կլինեն սահմանային լարվածություններ, էսկալացիաներ, միգուցե բախումներ, միգուցե փորձ սահմանային խախտումների վերաբերյալ, ես եւս դա կարծում եմ դա էլ կարող է չլինել, բայց չեմ բացառում։ Բայց որ Ադրբեջանի հետ մենք պիտի ունենանք, երբ որ սկսել ենք անցյալ տարվա ուրեմն մայիսի Տավուշում սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքներ, դա պիտի խորապես շարունակվի, ես դա աներկբա է, դա չի քննարկում, դա մեր արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկն է։ Ինչ խոսք, դիվանագիտական ասպեկտից, դիվանագիտական տիրույթից փորձենք վերադառնալ մեր բանակաշինությանը եւ մեր բանակաշինության գործընթացը 10 անգամ պիտի արագ կատարվի։ 2018 թվականից մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը, սեպտեմբերի 26-ը մենք բանակաշինության մեջ ունեցել ենք, հիմա ես ասում եմ, ունեցել ենք զրո առաջընթաց, ունեցել ենք զրո գործողություններ։ Ինչ եք կարծում, եթե կառավարության ղեկավարը հարցնում է կառավարության նիստին պաշտպանության նախարարին օրվա ինչ պիտի անենք պատերազմի սպառնալիք, եւ եթե նա առանց ծանրութեթև անելու հայտարարում է, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, եւ դրանով մենք հպարտանում ենք, միանգամից ժպիտներ է գալիս մեր երեսին, այնինչ տեսնում ենք, որ դա այդպես չէ, այնինչ տեսնում ենք, որ դա բուտաֆորիա է, դա թվացյալ, դա իմիտացիա էր ընդամենը։ Եվ մենք այսքանից հետո ուզում ենք ասել, որ 3 տարի, այո, մենք 3 տարի ձեռներս ծալած, ես չեմ ուզում խոսեմ այդ ելակի հետ կապված, չեմ ուզում ներքնաշորերի հետ կապված այդպիսի բաներ չեմ ուզում ասեմ, քավլիցի, մենք դրա ժամանակը չունենք, բայց ես ասում եմ, որ ունենալով հստակ ընդգծված արտաքին քաղաքականություն դիվանագիտական տիրույթում, զսպումների եւ հակակշիռների եւ Միացյալ Նահանգների հետ, եւ Ֆրանսիայի, եւ Եվրամիության տարբեր երկրների հետ, ինչու չի նաեւ Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի հետ, մեր հարևանների, Վրաստանի հետ, մենք դրան զուգահեռ ավելի արագ տեմպերով պիտի կարողանանք ավարտին, ոչ թե ավարտին հասցնել, բերել այն աստիճանի, բերել այն մակարդակի, այն level-ը ունենալ, որ ասենք մեր բանակը, բանակին զուգահեռ նաև, որ հիմա կան արդեն տարածքային ստորաբաժանումներ աշխարհազորի, չէ, այդ լևի մասը որ կա, կամավորների, եւ ես ասում եմ, մեր, կարծեմ ոչ միայն Վազգեն Սարգսյանը, քանի որ վերջերս իր ֆիլմն է, այ ծննդյան օրն էր, այո, եւ այո, եթե մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղության, մենք միշտ պիտի հոգ տանենք մեր բանակի մասին։ Եթե ընտրում ենք մեր խաղաղությունը մեր ուժերով, ապա մենք պիտի անընդհատ մտածենք բանակի մարտունակության, ռազմական վերազինության։ Վերջերս հանդիպել եմ, տեսեք, մեր ճանաչում եք մեր քաղաքական փորձագետներից, ռազմական փորձագետներից Լեոնիդ Ներսիսյանի հետ, տեսեք, այնքան փայլուն զրույց ունեցանք։ Պարզապես չեք պատկերացնում, իսկականից այնքան փայլուն զրույց ունեցանք եւ հետախուզության առումով, արտաքին հետախուզության առումով, ռազմատեխնիկական սպասարկման, գիտեք, մենք, ես ինչպես որ ասացի, մենք պիտի աշխատենք non-starter ռեժիմով, այո, դա պիտի աշխատենք։ Եթե իրոք Հնդկաստանը այսօր կարողանում է ապահովել դա ֆրանսիական արտոնագրով, լիցենզիայով, ապա ինչու՞ չէ նաև մենք չպիտի աշխատենք, ասենք, այլ երկրների հետ, եվրոպական երկրների հետ, կարծեմ այդ թվում նաև Բելգիայի հետ կան հնարավորություններ ունենք աշխատելու, էլի եվրոպական երկրներ կան, Չեխիա կա, Լեհաստան ունենք հնարավորություն ունենք աշխատելու, ես սա պիտի տքնաջան աշխատանքով արվի։ Ասեմ, ավելին, ունեցել ենք նախկինում այսպիսի դիվերսիֆիկացված կամ բազմաթիրախ արտաքին քաղաքականություն, որը պիտի ընդգրկվի հատկապես խաղաղությունը, երկրի պաշտպանունակությունը, սահմանների անվտանգությունը, ինչու՞ չէ նաև Արցախի ինքնորոշման հետ կապված մեր, ուրեմն, երազային խնդիրները։ Ոչ, մենք այդպիսի արտաքին քաղաքականություն չենք ունեցել, այսօր էլ զառամախտով տառապող շատ պետական գործիչներ, այդ թվում երկրի նախորդ նախագահները եւ երկրի արտաքին գործոց նախարարներն ու պաշտպանության նախարարները փորձում են սպիտակը ներկայացնել սևի փոխարեն, ասել, որ իրենք ինչ-որ բան ժամանակին արել են, ժառանգություն են թողել, ոչ, այդպիսի բան չկա։ Մենք զանգեր շատ-շատ ունենք արդեն, պարոն Սաֆարյան, քանի որ խոստացել ենք, իսկ անցած անգամ զանգերը շատ էին, փորձենք լսել մեր հեռուստադիտողին, որից հետո ես իմ հարցը կուղղեմ ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Պետրոսյան։ Բարև ձեզ։ Վերջերս մենք հեռուստադիտողները նկատել ենք, որ խնդիր կա հեռախոսազանգերին պատասխանելու հետ։ Ճիշտ ենք մենք նկատել հավանաբար։ Ուշ եք զանգահարում։ Պարզապես զանգերը հաղորդման ավարտին, դրա համար հաղորդման սկզբից որ սկսեք զանգահարել, կփորձենք կհասցնենք պատասխանել։ Հասկանալի է։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, ողջունում եմ ձեզ Նոյ Տապանի եթերում։ Քանի որ նախընտրական արդեն շրջան է եւ այս ամենը նաև կապված է մեր անվտանգության հետ, ես իմ հարցը կապված է, դուք վերջերս նշեցիք, որ Լիլիթ Դալլաքյանը հայտնի վերլուծաբան նոր շարժում է սկսել, այդ միտք շարժումը, եւ մենք հաջողություն ենք ցանկանում նրան, եւ վերջերս իմացանք Նոյ Տապանից, որ նրան է միացել միջազգայնագետ Դավիթ Կարապետյանը, որը բազմիցս ասել է Նոյ Տապանի եթերում, որ մեզ Եվրոպայում չեն սպասում, որը ես համարում եմ անկեղծ ասած ռուսամետ նարատիվ։ Ես կուզենայի իմանալ, դուք նախ համաձայն եք, որ Եվրոպայում մեզ չեն սպասում, արդյոք Լիլիթ Դալլաքյանը համաձայն է իր գործընկերոջ Դավիթ Կարապետյանի հետ, որ Եվրոպայում մեզ չեն սպասում, եւ հիշեցնեմ, որ վերջերս այդ հանդիպման ժամանակ Եվրամիություն Հայաստան եվրոպացի մեր գործընկերները ասացին, որ ձեր գործն է դիմել, բայց մենք ձեր կողքին կլինենք այն ողջ ընթացքում, այսինքն դուք ողջունված եք դիմելու։ So հարցը սա է, արդյոք դուք տեղյակ եք, որ միջազգայնագետ Դավիթ Կարապետյանը եւ Լիլիթ Դալլաքյանը միացել են իրար, եւ դուք համաձայն եք այդ ասացի հետ, որ Եվրոպան մեզ չի սպասում։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Ինչ խոսք, հատկապես Լիլիթ Դալլաքյանի պարագայում, որ ինչ փայլուն եմ ճանաչում, ինչու չէ նաև իմ խորին հարգանքը Դավիթ Կարապետյանի հանդեպ, որ այդ համակցումից, այդ սիներգիայից ես անպայման լավն եմ կանխատեսում, լավն եմ ակնկալում։ Տարաձայնություններ պետք է թիմում Այո, հա։ այդպես չի որ։ Գալով, գիտեք, տեղական ընտրություններին, չէ, կարծեմ, հատկապես Գյումրի եւ Փարաքարի, ուշի-ուշով հետևում եմ իհարկե, բայց ես պիտի ասեմ, որ ժողովրդավարության երևույթը, ժողովրդավարության ուրեմն աներկբա լինելը, ժողովրդավարության կիրառումը մեր երկրում, դա բառից բուն իմաստով վեր է ամեն ինչից։ Ես իհարկե դրան ավելի բարձր գնահատում եմ մեր արտաքին, ուրեմն դիվերսիֆիկացիա քաղաքականությունը եւ մեր երկրի պաշտպանունակությունը, որովհետեւ ինչու՞ չէ նաև մեր ժողովրդի բազում ավանդական գծեր, չգիտեմ, մեր ժողովրդի հետ առնչվող բազմաթիվ խնդիրներ, այդ թվում ցեղասպանության խնդիրը, այդ թվում Արևմտյան Հայաստանի, որը իմ համար երևակայական Հայաստան չէ, այլ ռեալ Հայաստան է, բոլորին կարող եմ մեկիկ-մեկիկ ապացուցել, որ դա է, բայց ես պիտի ասեմ, որ ինքը Եվրաքվեն լուրջ խնդիրների առաջ է կանգնելու։ Ինքս լինելով պարտադիր կերպով եվրոպական կողմնորոշման ջատագով, ոչ երբեք որևէ մի կերակրատաշտից օգտվող, ես հստակ պիտի ասեմ, որ այո, ռուսական քաղաքականությունը եւ Ռուսաստանի դավադիր վերաբերմունքը հայ ժողովրդի հանդեպ գետնի վրա, հողի վրա բերեց նրան, որ մեր ազգը այսօր ապրում է մեծ ողբերգություն կապված Արցախի հետ։ Ես պիտի ավելին ասեմ, ես դեռևս Արցախի կորուստի հետ չեմ հաշտվում, որովհետև ես չեմ պատկերացնում, եթե Արցախի կորուստը մեր ժողովրդի շատ-շատ զավակների կարող է տանել դեպի նվազագույնը կամ կյանքի կորստի կամ հոգեկան, ուրեմն մեծ խանգարման։ Բայց Եվրաքվեի հետ կապված ես պիտի հստակ ասեմ, ինքս ունենալով հստակ կողմնորոշում եվրոպական, ես պիտի ասեմ, որ իմ իմանալով աշխատանքները շատ դանդաղ է կատարվում։ Բայց մեզ սպասում են այնտեղ, հարցը նաև այդպիսին էր։ Գիտեք, ես մի բան ասեմ, մեծ հաշվով իմ համար այս հանրաքվեի լինել չլինելը այնքան էլ չեմ կարևորում ինչ պահ, ոչ թե ես չեմ կարևորում, կարևորում եմ իհարկե, Բայց ես պիտի ասեմ, եթե մեր կառավարությունը եւ մեր կառավարության այն մարդիկ, որոնք կոմպետենտ են եվրոպական, Եվրոմիության կամ տարբեր երկրներում, տարբեր երկրների հետ հարաբերությունների հաստատման եւ զարգացման, մեծ հաշվով նրանց իրազեկվածությունը մի քանի անգամ ավելի բարձր է, քան Եվրաքվեի մեջ ընդգրկված մեր գործիչների եւ փորձագետների, ուրեմն մոտեցումները, կարծիքները կամ, ասենք, իմացածության աստիճանը։ Ասել սպասում են, թե չէ, հարցը շատ կտրուկ է դրված։ Ես կարծում եմ, եթե լինի այդ պահը, մեր կառավարությունը հստակ կարող է գնալ այդ ճանապարհով։ Եվրոպան կասեն, մեզ սպասում են, թե ոչ։ 14 թվականի աշնանն էլ, երբ որ Սերժ Սարգսյանը սպասում ենք, որ նա պիտի Հայաստանի Հանրապետության նախագահը ընտրեր եվրոպական ինտեգրման քաղաքականություն, ընդամենը մեկ գիշերվա մեջ թռավ Մոսկվա եւ ստորագրեց Եվրոասիական տնտեսական միությանը անդամակցելու այդ պայմանագիրը, դա Հայաստանի Հանրապետության իրավունքների եւ շահերի կոպիտ ոտնահարում էր, որովհետեւ մի մեծ երևույթ, եթե անմիջապես աղերս ունի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, սուվերենության, անվտանգության, տնտեսության եւ այլ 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 խնդիրների հետ, անպայման պիտի արվի համաժողովրդական հանրաքվեի միջոցով։ Մեծ հաշվով ես պիտի ասեմ, որ պետք չի հապճեպ գնահատականներ տալ Եվրոքվեն անցկացնելու կամ ասել Եվրոպայում մեզ չեն սպասում, ես այդ կարծիքին չեմ։ Գործընթացները պետք է Այո, ես համոզված եմ, որ համենայն դեպս ունենալով նոր կանցլերի մոտեցումը Մենցի, չէ, election կանցլերի մոտեցումը, ունենալով Մակրոնի մոտեցումը, չէ, ունենալով Միացյալ Թագավորության ղեկավարության նախորդ եւ ներկա մոտեցումը, ես պիտի ասեմ, որ այդպիսի հայտարարություն ասել, որ Եվրոպայում մեզ չեն սպասում, մեղմ ասած հապճեպ չէ, մեղմ ասած պետք չէր։ Չնայած նորից եմ կրկնում, իմ խորին հարգանքը հատկապես Լիլիթ Դալլաքյանի, ինչու չէ նաև Դավիթ Կարապետյանի հանդեպ, կարծում եմ այդպիսի ասելը դա ճիշտ չէ, որովհետև այսօր մեր երկրում նաև տեղի ունենում հոգեբանական, փիլիսոփայական մեծ փոփոխություններ մարդկանց ներաշխարհի վրա կապված եւ մարդու իրավունքների տեսադաշտ ոլորտում, կապված միջազգային իրավական հարաբերությունների, բազմաթիվ խնդիրների մեջ, որոնք բոլորս գիտենք, որ այսօր էլ Եվրամիությունը շուրջ 10 միլիոն եվրոյին համարժեք մեր պաշտպանական միջոցառումների համար գումար է հատկացնում, բնագծերի համար, դիտակետերի կառուցման համար, այնպես որ այդպիսի հայտարարություններ անելը, մեղմ ասած, ես չեմ ընդունում։ Հիմա եթե ամփոփենք այս Ալիևի հայտարարությունը, այս հայտարարությանը պետք է լինի համարժեք պատասխան։ Պարտադիր պիտի լինի համարժեք պատասխան։ Առհասարակ ես պիտի ասեմ, որ նաև կարծես թե իմ հարցազրույցը համընկնում է նաև Եղիշե Կիրակոսյանի հրաժարականի հետ։ Նաև այդ դիմումը փաստորեն ստորագրվեց։ Տեսեք, դիմումը ստորագրվեց, այո։ Պայմանավորվածություն։ Ես դեռևս անցյալ տարի, երբ որ զրուցում էի Եղիշեի հետ, ինքը ինձ ասաց, որ ինքը նպատակ ունի հրաժարվել այս գործից։ Դա եղել է 24 թվականի, 2024 թվականի հուլիսին։ Դե մի թեթև փակագիծ բացեմ, եթե Հայաստանի Հանրապետությունում 3-4 հոգի ճանաչում են Եղիշի ընտանիքին, հոր, մոր, եղբոր, իրեն քրոջ, ապա մեկը ես եմ։ Եվ ես պիտի ասեմ, որ այն փայլուն գիտելիքները, որ Եղիշը ձեռք է բերել եւ մեր իրավաբանական, մեր պետական համալսարանում սովորելու եւ Միացյալ Նահանգներում ուսանելու, այնուհետև աշխատանքի ժամանակ, գիտեք, շատ քչերին կարող եմ ասել իրավունքի փիլիսոփայությունը, իրավունքի փիլիսոփայության արժեհամակարգի կրող։ Գիտեք, կարող ես լինել իրավագիտության դոկտոր, չգիտեմ, կարող ես լինել ամբիոնի վարիչ, կարող ես լինել դատախազ, Նարեկացուց դոկտորական պաշտպանել իրավաբանական, ոնց են ասում, գաղափարներից, չգիտեմ, կարող ես ԿԳԲ-ի 37 թվի ԿԳԲ-ի մասին դոկտորական են պաշտպանում իրավաբանները եւ արդարացնում են։ Այսինքն ափսոսում եք նրա հեռացումը։ Ես շատ եմ ափսոսում, իհարկե ես բավականին ժամանակ է Եղիշի հետ հարաբերություններ չեմ ունեցել, բայց ես համոզված եմ, որ ես նախ հույս ունեի, որ չէր ստորագրելու վարչապետը, եւ երկրորդն էլ, քանի որ ինքը արդեն նպատակադրվել էր, տրամադրված էր, բայց այն աշխատանքը, որ ինքը կատարում էր մարդու իրավունքների որպես Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ եւ որպես նաեւ ՄԻԵԴ-ում, չէ, ՄԻԵԴ-ում որպես մեր ներկայացուցիչ, ես պիտի ասեմ, նա փայլուն էր կատարում։ Նա ցույց է տալիս, թե ինչպես պետք է լինի այդ աշխատանքը, եւ նա նրանով միանգամից խաչ քաշեց, որ նախորդ աշխատանքները ինչ մակարդակով են գնացել։ Այլևս չեմ խոսում այն փայլուն գրասենյակի մասին, որ պիտի ասեմ, որ ամբողջովին պարտական են Եղիշեին իր կատարած գործունեության համար։ Այլևս չեմ խոսում գերիների հետ կապված Եղիշե Կիրակոսյանի հստակ արձագանքը, Եղիշե Կիրակոսյանի մոտեցումը, այլևս չեմ խոսում բազմաթիվ խնդիրներում, դատական հայցերում նրա ուրեմն աննահանջ, անդողդող աշխատանքը, չթվա թե ես այստեղ եկել եմ Եղիշե Կիրակոսյանի անձը պաշտպանելու, դրա կարիքը չկա, բայց ես պիտի ասեմ, տեսել եմ այն, ես ինքս պարտավոր էի այս բառերը ասել։ Պարոն Սաֆարյան, կա տեսակետ, որ սա Ադրբեջանի հետահերթական պահանջն է, այսինքն, այսպես ասած, չակերտավոր պահանջն է, քանի որ նա մեկն էր, ում հնարավոր չէր ուղղորդել, նրան հնարավոր չէր ինչ-որ հարցերում ետ պահել։ Տեսեք, դուք եք ասում, դա մասնագիտական կողմնորոշում էր, ես այդպիսի բան չասացի։ Հարցի նշանակետը նախ ինձ թիրախավորվել, ես դա չեմ կարող։ Ես իրան ճանաչում եմ որպես ինձ հարազատ մարդու, գիտելիքներին եմ որոշակի առումով տեղյակ։ Տեսեք, եթե սա եւս հաստատվեց, որ կարող է այսպիսի բան լինի, ուրեմն կլինի, որ հայ-ադրբեջանական բանակցությունները, որ պիտի տանեն դեպի խաղաղության հաստատման կամ խաղաղության խաչմերուկի ապահովման տարածաշրջանում, Հարավային Կովկասում, Մերձավոր Արևելքի որպես բաղկացուցիչ մաս, ուրեմն դա կլինի ողորմելի կամ խղճուկ արդարացումներ։ Ես սա նորից եմ կրկնում, չեմ ուզում սրան հավատալ, չեմ բացառում, բայց չեմ ուզում սրան հավատալ, որովհետև եթե սա էլ ենք ասում, ապա մենք մեր հաջորդ քայլը պիտի լինի հրաժարվել մեր ազգային ինքնությունից։ Եվ Սա ամեն ինչը տանում է և սրան։ Ալիևին պատասխանը պետք է համարժեք տրվի, բարձր Ալիևին մակարդակով։ պատասխանը պիտի համարժեք տրվի, պիտի հստակ տրվի, Ալիևին համարժեք պատասխան պիտի տան մեր պատմաբանները, պիտի տան մեր քարտեզագետները, պիտի տան մեր աշխարհագրագետները, պիտի տան մեր իրավաբանները, մեր իրավաբանների 90%-ը, մեր պատմաբանների ավելի քան 80%-ը, մեր աշխարհագրագետների եւ մեր ազգագրագետների կամ, չգիտեմ, էլի մասնագետների ավելի քան 70-80%-ը, հստակ ձեզ ասում եմ, ներողություն եմ խնդրում, ի վիճակի չեն ներկայացնելու այն համապարփակ փաստաթուղթը, որով Հայաստանի Հանրապետության եւ ուրեմն քաղաքացիական եւ հասարակական սեկտորը եւ մեր պետական իշխանությունը, պետությունը տան այդ համարժեք պատասխանը։ Այսինքն Ալիևին զսպելու հակափաստարկը դեռ մենք չենք գտել։ Ալիևին զսպելու հակափաստարկը ես ասացի, որը պետք է լինի։ Դա պիտի լինի առաջի հերթին մեր բանակը, դա պիտի լինի մեր արտաքին քաղաքականությունը։ Եթե ադրբեջանական բանակը, մի քանի անգամ ես ասել եմ ու շարունակում եմ, զգաց, որ հայ-ադրբեջանական սահմանին կանգնած է հայկական բանակը, քանակը կապ չունի այստեղ։ Խոսքս վերաբերում է մարտունակ բանակի մասին։ Խոսքս վերաբերում է ոչ բարոյալքված, ոչ հասկանում ես, այս սոլդերը մեր երկրում դարձել է, կարծեք, վերջին 30 տարվա հոգեգեշ են ասում, էլ այդ վուրդալակը, ռուսերեն այդ բառը որ ասում են, մեր համար մեր զինվորը ունեցել է բացասական կերպար։ Անկեղծորեն եմ ասեմ, տեսեք, դրան զուգահեռ գնում է Սպարապետ ֆիլմը եւ կարծես թե մարմնովդ մեկ մեծ հիացմունքի եւ մեծ արժանապատվության պահեր ես ունենում, բայց կարծես թե մյուս կողմից էլ, երբ որ տեսնում ես ինչով են զբաղված եղել մեր բանակի վերնախավը, դու պարզապես ապշում ես։ Այո, այդ պարագայում Ալիևը ինչ ասեք կարող է հորջորջել, Ալիևը ցանկացած սպառնալիք կարող է ասել, Ալիևը փորձում է խաղաղության հասնել միայն սպառնալիքների լեզվով խոսելուց հետո, եւ ընդ որում ոչ թե խոսելուց, այլ փորձել մեզ պարտադրել, փորձել, որպեսզի մենք այդ խայծը կամ այդ ինչ են ասում, այդ հրապուրանքի թռչունը կուլ տալ։ Մեր գերիները այդ Բաքվում ընթացող Տեսեք, ես դատավարությունը, այդ ծրագրի ես ունեմ իմ ուրույն կարծիքը։ Ես պիտի նախ իմ խրախուսանքի խոսքը ասեմ տիկին, բա ոչ թե տիկին, մեր Բելայի բլոգերի Բելառուսում բանտարկված եւ ազատված լինելու առթիվ պիտի անպայման ասեմ եւ պիտի ասեմ մեր գործարարը տվյալ դեպքում Գագիկ Ծառուկյանը ազգանվեր գործ է կատարել, ինչքան էլ ես ունեմ իմ ուրույն կարծիքը մեր բոլոր օլիգարխների հանդեպ, ընդ որում ես պիտի ասեմ, ես ունեմ իմ կարծիքը բացասական առումով։ Ինչու, դարձյալ մեր պատմությունից պիտի մի օրինակ բերեմ, մենք 1915 թվականի մեծ եղեռնի նախօրյակին ունեցել ենք 4 գործարար, խոշոր գործարարներ, որոնցից երկուսը Կիլիկիայից, Ադանայից եւ ուրեմն Ադանայից եւ Հալեպից։ Եւ գիտես, Նալբանդյանի մոտ երբ որ գնացել են մեր մյուս մեբուսները, պատգամավորները, որպեսզի խնդրեն կառավարությունում հարցը բարձրացնելու կամ օգնելու, նա հրաժարվել է։ Արդյունքում նա լրիվ կորցրել է իր ունեցվածքը։ Եթե մեր 10-15 գործարարներ, ես նկատի ունեմ խոշոր մագնատները, չէ, թայկունները, ամերիկյան այդ բան կա, չէ, տերմին կա, չէ, հատուկ թայկունները միավորվեն եւ ունենան որոշակի գումար, եւ պետությունը կկանգնեցնի նրանց դեմ հակակոռուպցիոն քաղաքականությունը, եւ այդ մոտ 5-6 միլիարդ դոլարին հասնող դրամով մենք կարող ենք ունենալ ավելի մարտունակ բանակ եւ նաեւ ավելի մեծ ներդրումներ կատարել մեր տնտեսության մեջ։ Միևնույն է, այդ սեփականությունները պատկանում են այդ գործարարներին, ոչ ոք նրանց չի խլել։ Դրանք հարյուրավոր տարիներ գնալու են որպես իրենց սեփականություն։ Հիմա գալով գերիներին, այդ չարաբաստիկ, ինչպես ասում են, այդ Պանդորայի արկղից անդրադառնանք, տեսեք։ Կատարվեց ուրեմն մի մեծ սխալ, կատարվեց մի մեծ խաբեություն, երբ որ 2023 թվականին սեպտեմբերին Արցախում տեղի ունեցավ իշխանափոխություն։ Դուք բոլորդ գիտեք իմ կարծիքը ինչպես է եղել, կապված եմ եղել եւ Արայիկ Հարությունյանի հետ, եւ Ռուբեն Վարդանյանի հետ, այսօր էլ ցավում եմ ոչ միայն այդ երկուսի համար, այլ բոլորի համար, բայց ինչպես դրանից մի քանի ամիս, մի տարի առաջ ես հանդիպել եմ Դավիթ Բաբայանին, ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում լինելով Արցախի ազգային ժողովի նախագահի գլխավոր խորհրդական եւ ասել եմ, որ ձեր ընտրած ճանապարհը սխալ է, ոչ միայն սխալ է, այլ կործանարար է, վտանգավոր է եւ կործանարար է։ Դուք ժողովրդին տանում եք սրի եք քաշում։ Այսօր կան դրա ներկաները, որոնք մի քանի մետր են կողմ ականատես են եղել եւ ունկնդրել են մեր զրույցը։ Կատարվեց ուրեմն այդ մեծ խաբեությունը, պետական հեղաշրջումը, ես դա համարում եմ Արցախում պետական հեղաշրջում, եւ այսպես ասած, հավատալով ռուսներին, չգիտեմ ինչին են ռուսների ինչին են հավատել, հավատացել առանց ծանր ու թեթև անելու խրամորթը, առանց ծանր ու թեթև անելու, չգիտեմ, իշխանասարը, առանց ծանր ու թեթև անելու ջերմուկը, առանց ծանր ու թեթև անելու Սև լճի շրջանը, առանց ծանր ու թեթև անելու Փառուխը, առանց ծանր ու թեթև անելու Շուշին եւ ընտրեցին այդ կործանարար ճանապարհը։ Ասել, որ այո, եկեք մենք մեր ցավ ապրելը, մեր բարոյական, չգիտեմ, ինչ որտեղ միգուցե նաև նյութական աջակցություն ասենք, որ սա չի քննարկվում։ Բայց ես պիտի ասեմ Բելառուսի օրինակով, չէ, աղջիկա այդ մեր հայ աղջնակի Բելայի, չնայած պիտի ասեմ, որ ծանոթ լինելով նրա գործունեությանը, պիտի ասեմ, որ ինքը իր համարձակության եւ իր հանդգնության հետ մեկտեղ կար բաներ, որոնք կարող էր անել կոնսպիրատիվ կերպով։ Ինչ որ միտեղ, գիտեք, եթե այո, պարոն Ծառուկյանի մոտեցումը այս հարցում ես պիտի ասեմ շատ աննկուն եւ սկզբունքային էր եւ պիտի անպայման դրվատանքի խոսքեր ասվի։ Բայց գալով գերիներին, ես տեսնում եմ երեք ճանապարհ։ Իմ անձնական ճանապարհը սա է. օգտագործել Միացյալ Նահանգների հեղինակությունը, եթե մնացել է Փաշինյան, Պուտին, կամ չգիտեմ, Պուտինը ստեղ ունի շրջանակներ, որին ես չեմ հավատում, դա պարզապես սրանք օգտագործող խաղաքարտեր են, կամ ինչպես ասում են, разменная монета, մանրադրամ են, եւ ինչու չի նաեւ ես կարծում եմ, որ այս պարագայում պիտի օգտագործվի նաեւ Թուրքիայի նախագահի հետ հարաբերությունները, կամ դա կլինի խնդրանքի տեսքով, դա կլինի իրականությունը բացատրելու տեսքով, որովհետեւ սա նաեւ կլինի մարդասիրական մեծ քայլ։ Ինքս տեղյակ եմ, որ եւ Դավիթ Մանուկյանը, եւ Լևոն Մնացականյանը հայտարարել են, որ մասնակցել են ազատագրական պատերազմին, եւ եթե անհրաժեշտ լիներ մասնակցել նորից, որտեղ որ չեմ մասնակցել, եթե անհրաժեշտ լիներ, անտեղ եւս կմասնակցեին, եւ եթե անհրաժեշտ լինի, նորից պետք է մասնակցեին։ Դե գիտեք, ես մի բան ասեմ, եթե մենք մոտ 25 տարի մսխել ենք բանակին հատկացված գումարները, եւ նույնիսկ մենք չենք ունեցել մի զարտուղի կամ մի ստորգետնյա ճանապարհ, մենք չենք ունեցել մի զարտուղի, թեկուզ մեր ռազմաքաղաքական ղեկավարության, ես չեմ ասում 70 կիլոմետր, համենայն դեպս կարող էր այդ անվտանգության ճանապարհները, այդ ինչպես ասում են, Ասադի թունելը հիշում եք? Lane way, հա, այդ ոնց են ասում, կյանքի ճանապարհ, չէ՞։ Ասադի կյանքի ճանապարհը կար, տեսա՞ք։ Եթե մենք չենք ունեցել այդպիսի մի բան, եկեք մենք չխոսանք, եւ եկեք Բայց դա կլիներ փախուստ, պարոն Սաֆարյան, այդ ճանապարհ ունենալը դա խնդիրը արդեն դրված էր ցեղասպանության։ Իհարկե, ես ունեմ իմ կարծիքը, որ Արցախը 22 2023 Անդրանիկ Քոչարյանն ասում է, չպետք է նրանք գերի Արցախը 2023 թվականի սեպտեմբերին չպայքարեց։ Արցախը նաև չպայքարեց այնպես, ինչպես որ հարկը պետք է լիներ։ Հայաստանն էլ չաջակցեց 2020 թվականի 40-օրյա, 44-օրյա պատերազմին։ Ասել եմ, կրկնեմ, Հայաստանը չաջակցեց, որովհետև Արցախի խայտառակ պարտությունը հայ ժողովրդի ռազմաքաղաքական կամ պետական կառույցների սխալ կառավարման, սխալ մենեջմենտի արդյունք էր։ Դա այլ խնդիր է, եւ ես պիտի ասեմ, որ Արցախը, հայ ժողովուրդը իր պետական կառույցներով Արցախի եւ Հայաստանի Հանրապետության սկուտեղի վրա Արցախը, մեր այդ սրբագույն տարածքը, մեր այդ սրբագույն սրբավայրը, ինչպես ես ասացի, սկուտեղի վրա մատաղ արեց Ադրբեջանին։ Պարոն Սաֆարյան, զանգերը շատ են, խոստացել ենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Okay, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շնորհավորում եմ ձեր հաղորդումը եւ պարոն Սաֆարյանին։ Ուրեմն երկու հարց ունեմ, որը շատ կարևոր է մեր հայ ազգի համար, եւ ինձ 2 րոպե ժամանակ տվեք, խնդրում եմ, չընդհատեք։ Առաջինը, որ մենք ունենք առայժմս հիմա հզոր բանակ եւ նվիրված ղեկավարներով, դավաճան չկա, հեռացված են։ Ունենք 25-ից 30 հազարանոց բանակ, ունենք 3 միլիոնանոց կամավոր Հայաստանում հայ ժողովուրդ, որը պայքարելու իր հայրենիքի, իր ընտանիքի, ծնողների, երեխաների համար եւ հայ լեզվի համար։ Մենք ունենք 3 միլիոն Ռուսաստանում, 10 միլիոն ավելի Սփյուռքում, ամբողջ աշխարհում։ Դրանցից եթե մեկ քառորդը կամավոր գա, որ 1000%-ով կամավոր են, մենք չունենք մեկ քառորդը, մենք ուզում ենք 10%-ը, որ կա, 2 միլիոն կամավոր բանակ ունենք։ Պարսկաստանի դեսպան ասում է, որ մենք պատրաստ ենք կռվելու Ադրբեջանի հետ, հանգիստ կրանք բան անենք։ Ֆրանսիան նույնն ասում, Գերմանիան, Ամերիկան ռազմական պայմանագիր ունի, Հնդկաստանն էլ կա։ Լավ, ձեր հարցը ձևակերպեք, որ հասցնենք պատասխանել։ Ուրեմն մեր ուզում եմ ասեմ, Ալիևն էլ ըսի է մեր իշխանություն, մեր ժողովրդին չվախացնեն, Ալիևը կարծում է ոչխար է, հիմա մեր այրուձները իրանք կսպանեն, կհոշոտեն, թող իմանա ինքը։ Երկրորդ հարցը պարոն Սաֆարյանին է, մինակ էսի անձնական հարց է, կուզեք պատասխանեք, կուզեք մի պատասխանեք։ Մեր հզոր Արցախը, որ պապից պապենական հարստություն երկիրը ապահովել են, գեղեցկացրել են, զարգացել են, աշխարհում ամենագեղեցիկ բնություն ունեցող 1 բիլիոն 200 միլիոն դոլարի զենքը թողած, սաները թողած, ամեն ինչ պապենական, որ եկել է։ Լավ։ Այդ ոնց է բոլորը թողեցին եկան, այդ 7 հոգին, որ ղեկավար են, կռվել են, չեն կռվել։ Լավ, հասկանալի հարց, ինչպես եղավ, որ նրանք չկարողացան գալ։ Առաջին հարցը, այսինքն հիմա ես արդեն ինձ պարզ է, դա իմ մեր բանակին զուգահեռ, այսինքն մենք ունենք կամավորներ։ Վերջին 5 տարվա իմ բոլոր հարցազրույցների մեջ, ոնց են ասում, կարմիր գիծը, կարմիր գիծը, կարմիր թելի պես անցնում է այն միտքը, որ մենք ունենք երեք, ուրեմն, որակներ, որին մեր խաղաղությունը եւ մեր անվտանգությունը կարող ենք ապահովել երեք հիմնական գործոններով։ Համահայկական միասնությամբ, համահայկական միասնություն ես չեմ ասում, Ամերիկայում միտինգ անեն, բարոյական աջակցություն ցույց տան հանրահավաքներով, դա վերաբերվում է, այո, Սփյուռքում գտնվող մոտ 9 միլիոն հայությունով, դա կլինի աշխարհազորի տեսքով, դա կլինի կամավորների տեսքով, որպեսզի մենք ունենանք, մենք այստեղ կարող ենք կերակրել մինչև 15 միլիոն բնակչություն։ Եվ եթե մենք նախաձեռնում ենք սա, բայց դե ես դա սա չեմ ասում, էլի, որ մենք պետք է անենք Սփյուռքի հանձնակատարի գրասենյակով։ Սրա համար մենք պիտի ունենանք ռազմավարական լուրջ ծրագրեր։ Սրա համար մենք պիտի ունենանք մարդիկ, որոնք տեղյակ են ողջ Սփյուռքին։ Այ եթե ուզում եք իմ անձնական կարծիքը իմանալ, մեր երկու նվիրապետական աթոռները հայ եկեղեցու, մեր երկու ուրեմն մայր աթոռները եւ Էջմիածինը եւ Մեծի Տան Կիլիկիո աթոռը, ամբողջ այդ անձնակազմը պիտի լծված լինեն համահայկական խաթարված միասնության վերականգնմանը։ Այդ թվում ակնհայտ կերպով եւ բանակին զորակցելուն, եւ խաղաղապահ ուժեր ունենալուն, եւ կամավորական խմբեր ստեղծելուն, եւ տարածքային ստորաբաժանումների, ինչու չի նաեւ երկքաղաքացիության դեպքում նաեւ լրացնելու մեր բանակի շարքերը։ Սա մեկ, երկրորդը գալով ունենալով 1 միլիարդ 200 միլիոն դոլարին համարժեք զենք զինամթերք, գիտեք, այդ թվերը տատանվում են շատ, այդպես չի, որ ով ինչ ասե կարող է ասել, բայց որ ունեցել ենք բազմաթիվ մի քանի 100 միլիոն, միգուցե միլիարդ դոլարից ավելի գումարին հասնող ռազմական տեխնիկա, զենք զինամթերք, բայց քիչ առաջ կարծում եմ այդ պատասխանը տվեցի, որ մենք պարտվել ենք ռազմաքաղաքական սխալ մենեջմենտի արդյունքում 20 թվականի 44 օրյա պատերազմից մինչև Արցախի հայաթափումը, մինչև բռնագաղթը, մինչև Արցախյան ցեղասպանությունը։ Ես կարծում եմ այդ հարցին պատասխանեցի։ Եվ ինչու չկարողացան ներկա պահին գերի ընկած մեր այդ հայրենակիցները, Արցախյան քաղաքական էլիտան, ինչու չկարողացավ գալ Հայաստան։ Ամբողջ Ասեմ հետևյալը, նախ նրանց, այսպես եմ ասում ես, մտավոր կարողությունները այն մակարդակը չէր, որ նրանք ղեկավարում էին Արցախը։ Այսինքն ինչպես ղեկավարեցին, այնպես էլ ինչպես դուք Ինչպես եք ասում, ղեկավարեցին, այնպես էլ իրենք իրանց վախճանը եղավ։ Բոլորս գիտենք ինչ պարագաներում եւ ինչպես են ընտրվել, ինչպես է տեղի ունեցել Արցախի Հանրապետությունում համապետական ընտրությունները։ Այնպես որ դրանք այն մարդիկ են, որոնք չունեին ինտելեկտուալ այդ մակարդակը։ Գալով ռազմական ղեկավարությանը, ես պիտի ասեմ, որ միգուցե իմ խորին հարգանքը Լևոն Մնացականյանի, Դավիթ Իշխանյանի, էլի որոշ մարդկանց հանդեպ, բայց նաև Արցախի պարտված, ջախջախված ռազմական ղեկավարության ներկայացուցիչները, այդ թվում գեներալ գնդապետներ, պաշտպանության բանակի փոխհրամանատարներ, պաշտպանության նախարարի տեղակալներ, ընդհուպ նախարարներ եւ այլ եւ այլը, նրանց այսօրվա ասածը ձայն բարբառող հանապատի է կամ մեղմ ասած 180%-ով սխալ է։ Եւ իրազեկվածության առումով, եւ նրանց մասնագիտական պատրաստվածության, նրանց քաղաքացիական կեցվածքի, նրանց հայրենասիրության եւ նրանց բարոյական նկարագրի առումով։ Նրանք այդ մարդիկ չեն։ Սա տրամաբանական վախճան էր, որ պիտի այսպես լիներ։ Նրանք չեն հասկացել, պահի լրջությունը չեն հասկացել, ինչպես պետք է հասկանան։ Ռոբերտ Քոչարյանը մասնակցում էր հանրահավաքի սեպտեմբերին, չէ, սեպտեմբերին, երբ որ իրեն ասացին, ինչպես եք գնահատում Արցախում տեղի ունեցած հեղաշրջումը, ասես միայն ուրախացա։ Մարդը եւս չի պատկերացնում։ Այդ մարդիկ այդպես են դաստիարակվել ռևանշիստական, վրեժխնդրական մոլուցքով։ Այդ մարդիկ նույնիսկ մինչև հիմա նրանք տարածաշրջան ասելով հասկանում են միայն Հարավային Կովկասի երեք հանրապետությունները, նախագահները բոլորը, այդ թվում նաև Լեոն Տեր-Պետրոսյանը։ Շատ դեպքերում Լեոն Տեր-Պետրոսյանի մասին են փորձում ասել գրագետ, բան, գիտեք, կարող է ասորերեն մի քանի բառ ավելին գիտի, արաբերեն նույնն է, բան, քաղաքականության մեջ մեր բոլոր նախորդ նախագահները եղել են զրո եւ զրոյից ցածր, իրենց արտաքին գործոց նախարարների հետ մեկտեղ։ Պարոն Սաֆարյան, մենք ընդամենը 1 րոպե ժամանակ ունենք, ուզում եմ այս հարցին դուք պատասխանեք։ Փաստորեն Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմնակիցների միջև գնում է, թե ով բերեց Նիկոլ Փաշինյանին իշխանության այդ հարցը, եւ ուշագրավ էր Մինասյանի գրած այդ բանը, որ մի կռվեք, այսինքն որոշեք կամ գտեք, թե ով կհեռացնի Նիկոլ Փաշինյանի եւ այդ պատասխանատվությունը Գալով մեր երկրի նախորդ նախագահներին եւ նրանց գործունեությանը, եւ ասում են, որ Սերժ Սարգսյանը Նիկոլաբեր է, չէ, կարծեմ եւ այլ եւ այլ, բայց ես պիտի ասեմ, որ չեմ ուզենա խորանամ, որովհետեւ ես մի անգամ ասել եմ, մենք ունեցել ենք զոոկրատիա, եւ ես չեմ ուզենա կենդանական աշխարհից եւ անասնապահությունից խոսել։ Մեր երկրի նախորդ իշխանությունների 92 թվից սկսած մինչեւ 2018 թիվը ես ունեմ այս կարծիքը։ Եթե Նիկոլ Փաշինյանը կհանդգնի, կունենա համարձակություն, մեր ազգային շահերը առաջ կտանի, ոչ թե կընտրի ողորմելի արդարացումների ճանապարհը, ինքը կունենա կանաչ ճանապարհ 20-26 թվականի համապետական ընտրությունների ժամանակ։ Այդ նույնը նաև ես պիտի ասեմ այս երկու տեղական ընտրությունները, որը մեկնարկել են, չէ, տեղական ինքնակառավարման Գյումրիում եւ Փարաքարում, քանի որ մոտիկից տեղյակ եմ ինչ է կատարվում, տեսեք, այն մարդիկ, այդ թվում նաև նախագահները, եւ այն մարդիկ, որոնք այսօր մոլուցքով տարված իշխանատենչության փորձ են արում կրկին վերարտադրվել, եթե այդ մարդկանց տեղը խուցը չի, մեկուսարանները չի, այդ թվում մեր նախագահների։ Տեսեք, ինչ է նշանակում Ղարաբաղը տանք հանգիստ ապրել, Սերգո ջան։ Տվեցինք, հանգիստ ապրեցինք։ Լեոն Տեր-Պետրոսյանը եղել է մի ընդամենը գիտաշխատող։ Եթե դու ասում ես պիտի Ղարաբաղը տանք, դուք եկաք միացում, պայքար մինչև վերջ, հիմա բարի եղեք այդ հրաշալի առանձնյակը, այդ առանձնատունը, որտեղ բնակվել է Աղասի Խանջյանը, հանձնեք եւ գնացեք գիտաշխատող ժամանակ ձեզ հատկացված բնակարանում ապրեք։ Արցախի անվան տակ մեր նախագահները, ռազմաքաղաքական ղեկավարությունը դիզել են մի քանի տասնյակ միլիարդ դոլարներ։ Գալով թե ով է ներկա կառավարությանը բերել իշխանության, ես պիտի ասեմ, որ 2015 թվից, նույնիսկ ավելի շուտ, 2002-3 թվականից սկսված մեր ժողովրդի համբերության բաժակը լցված էր, բայց քանի որ սկսած 1993 թվականից մինչև 2018 թվականը բանակը եւ Կարածելնի բաժին ջոկատները զբաղված են եղել մեր երկրում իշխանությունը պահպանվելու այսպես կոչված այդ կեղծ դոկտրինով, այդ բաժիչ ֆունկցիա են ունեցել, դրա համար համբերության բաժակը լցվել է, այսպես թե այնպես, եթե 2016 թվականի ոչ բռնի հեղափոխությունը չավարտվեր Նիկոլ Փաշինյանի հաղթանակով, մեկ ուրիշի հաղթանակով էր լինելու։ Գիտեք, մի բան կա, որ մենք պիտի ճիշտ ասենք։ Այսօր մարդիկ գնում են, ավարտում են, մարդիկ գնում են Միացյալ Էմիրություններ, մարդիկ գնում են Քուվեյթ, մարդիկ գնում են Թուրքիայի արևմտյան ափը եւ տեսնում են այդ free զոնաները, չէ, այդ ազատ առևտրի տնտեսական գոտիները ու գալիս բաներ են պատմում։ Այսինքն ժողովուրդը բերեց Նիկոլ Փաշինյանին։ Այո, եւ նաեւ մենք պիտի նաեւ ունենանք, անգամ եթե մենք չունենանք այլ ազատ գոտի, մենք նաեւ պիտի ունենանք, ինչպես ասում են, չեզոք գոտի դառնանք, ինչպես Շվեյցարիան, չէ, no man's land, որտեղ մենք կարող ենք հանգիստ ապրել, որտեղ մենք կարող ենք բանակի հետ կապված խնդիր չունենալ եւ կարող ենք ունենալ հստակ միջազգային հակակշիռների եւ զսպումների մեխանիզմը, նորից են կրկնում, ֆիքսված միջազգային հստակ պայմանագրերով։ Այո, ասում եմ ու կրկնում եմ, ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին բերեց իշխանության։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Սաֆարյան այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, ես եմ շնորհակալ։ Այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։